իմ արգարժան գործն կերը համայցին ասես, որտե մայցին իսկապես հաղթական որ է, բայց ապրիլին է նկատի ունել։ Ժողովուրդ ջան, իսկապես հաղթական, շատ հզոր եմ, հաղթական օրերի մեջ իր մեզ ներդրումն է ունեցել Արաբոտ ջոկատի հրամանատար Մամվել Եղազարյանը, որը խոսք ունի ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն առաջինը ուզում եմ, որ դուք շատ չհիասթափեք, քանի որ դիմացում եք եղել։ Ես չեմ ստորագրել, դուք դարձ ստորագրել եք Արարատի մարզի մեջ Արաբոտ ջոկատի ղեկավար Կարեն Կարապետյանը, հարարարտարած դժվար չի, բայց դա իրական նշանակություն չունի, մենք տնտղում ենք իրավիճակը, եւ ուզում ենք, որպեսզի այս պայքարի մեջ ծիծաղելի վիճակի մեջ շահենք ժողովուրդը։ Բոլորներ լավ են խոսում, բոլորներ իրավացի են, մենք բոլորս իրավացի ենք կարծես թե, բայց ամբողջ հայ ժողովուրդը լքում է, թողում է տուն, տեղ, հայ տղամարդը ինչ չունի, ընկել է հայ կնոջ աչքից, չի կարողանում տուն պահել, ամեն վայրկյանը մեզ համար կատաստրոֆա է։ Հայաստանը լքում հայ ժողովուրդը, ամեն դեպքում 100 մարդ 20-30-ը ետ չի գալու, ամենակարող են արաբի, թուրքի, ռուսի, նեգրի, մենք այս վիճակում ինչ ենք ուզում անել ժողովուրդ ջան, ես ձեզ հավատացնում եմ, որ պայքարը, որը այսօր օդեգրվել է, ողջունում եմ այդ պայքարը ես, բայց ինչ կամ օգուտ կունենի մեզ, ես չգիտեմ, բայց ես չեմ ուզում խանգարել պայքարին, քարզի, Եկուշային, ուսանողները, բարգավաճ, չգիտեմ, կոնգրես, որը պատրաստում են քաղաքապետի ընտրություններին, գնա քաղաքապետի ընտրություններին, նորից են ողջունում, նորից ենս քաբել, ես ուրախ կլինեմ, որ դուք մեր անգամ էլ համոզվեք, որ ճանապարհը չի կարող լինել այդպեսին, դեն ձեր դեմը կանգնացեն վայրենին եղան են ձերքին, դուք պետք է ունենք հակադիր եղան են ժողովուրդ, կգան ժամանակը, մենք շատ բան խոսենք, կգան ժամանակը, մենք շատ բան խոսենք, ուրեմն ես նույնս եմ ասում, ես անձամբ ոչ մի բանի կարիք չունեմ, ես իմ կարիքս կերտել եմ իմ անունն է դա, բայց դուք իմ հարազատները, իմ բարեկամները, դուք ժողովուրդ ամեն վայրկյան գիտեք ճիշտ են կորցնում սով համաճարակ ջանդամը, մենք դառնում ենք անտարբեր ամեն ինչի նկատմամբ, մենք անտարբեր ենք դարձել սպորտի, հոգսի, խելակ դարձել խելակարության քայլ է ժողովուրդ, հաստատ եք դարձել խելակարության աստիճանի, դակար չդեղնեք իմ խոսքերից, ես ամբողջ միջանկյալ պատկերացնում եմ, դրա համար ժողովուրդ ջան, հավաքում եք, անում եք, ես ձեզ ողջունում եմ 100%, ես ձեզ եմ որտեղ դուք լինեք, եթե պահանջը լինի, եթե իմ պահանջը լինի, ինձ Աստված խնայել է պատերազմի ժամանակ, առաջինը ձեր մոտ ես կզողվեմ, ու մի դրան դու գրանում մի կասկացեք, մեր օգնում եք։ Իմ գործընկեր Հովսեփ Խուրշուդյան,